Օգտակար խոտաբույսերով հարուստ են մեր լեռներն ու դաշտերը։ Բնությունն իսկապես շռայլ է գտնվել մեր նկատմամբ, պարգևելով այս չափ հարստություն։ Հայտնի է, որ 5000 տարի առաջ եղել է լեռնային խոտերի ծիսակարգային պաշտամունք։ Դեռևս հեթանոսական դարաշրջանում եղել է տոնական պաշտամունք, երբ ուրցը այրել են տաճարներում։ Նույնիսկ Հայկ Նահապետը Բելի հետ մենամարտից հետո իր վերքերն ապակինել է տարբեր խոտաբույսերից պատրաստված թրմուկով։ Քչերը գիտեն, որ Հայաստանում կա 3000 տեսակի խոտաբույս, որից միայն 500-ը օգտագործվում են սննդի մեջ որպես դեղամիջոց կամ բուրավետ բաղադրիչ։ Ամեն տարի գարնանն ու աշնանը հավաքվում է թեյի պաշարը, դաղց, ուրց, նանա, երիցուկ, մասուր։ Մեր թեյը օժտված է մի շարք առողջարար և օգտակար հատկություններով։ Պետք է չորացնել ճիշտ եղանակով, այսինքն արևից հեռուստ վերոտ տեղում։ Չորացումը տեղի ունենում 3-4 օր, հետո լցնում և պահում ենք կտորե տոպրակների մեջ։ Այդպես ավելի լավ է պահպանում խոտաբույսի բույրն ու օգտակար հատկությունները։ Դեր տատիկիդ մայրն է կարել այս տոպրակները։ Գրեթե ամեն երեկո ընթրիքից հետո մենք վայելում ենք թեյ խմելու աջերի պահը։ Կարևոր է նաև պատրաստման կարգը։ Վերցնում ենք չորացրած խոտաբույսը, լցնում թեյնիկ, վրան ավելացնում երածող ջուր, և թրմում 30 րոպե։ Կարելի էր նաև թրմել մի քանի խոտաբույսեր։ Հենց զգում էի հաճելի բույրը, գիտեի, արդեն պատրաստ է։ Բոլորը անհամբեր սպասում էին համտեսելու այս հրաշալի թեյը։ Թեյախմության ժամն ամենասպասվածն է, երբ այն զուգորդվում է ընտանիքի անդամների ու հյուրերի ջեր ու զրույցով։ Թեյի շուրջ զրույցները այնքան էին ձեռք, որ ցանկանում էի խմել ևս մի քանի բաժակ։ Ուստի տանտիկինը, տատիկդ միշտ լիքն էր պահում թեյնիկը, ցանկացողներին նորից ու նորից հյուրասիրելու համար։